Արյունալի ընտրություններ են եւ նաեւ նկատելի է ագրեսիայի, հարձակողականության մեծ, այսպես, ալիք ընդդեմ ընդդիմության, եւ դա կարելի է բացատրել միայն նրանով, որ Նիկոլ Փաշինյանը տեսնում է, ոչ միայն բազմաբնակարան շենքերում իր առաջ դուռն են փակում, երբ ուզում էին դուրս գալ, այլ նաև այն գաղափարաբանությունը, այն կեղծ Հայաստանի, որի պատկերն էլ իր կրծքին ամրացրել եւ շրջում է, Հայաստանի քաղաքացուն չեն համոզում։ Եվ ժողովուրդը ուզում է ընտրությամբ իշխանությունը վերադարձնել իրեն։ Ինքը բնականաբար դիմադրում է, այստեղից էլ, գիտեք, իսկապես զորեղ, իր հաղթանակին հավատացող մարդը երբեք այդպիսի արտահայտություններ չի օգտագործում, օրինակ կալուգացի, չգիտեմ, Սամվել կամ չեմ ասում ոնց։ Դա նշանակում է, որ իրենք էլ են հասկանում, որ իրենց գաղափարաբանությունը մերժելի է։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։